Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում կրկին բաց քննարկում է եւ բաց քննարկման հյուրն այսօր Ախտալայի լեռնահարստացուցիչ կոմբինատի արտաքին գծով կապերի պատասխանատու Գագիկ Շահնազարյանն է։ Պարոն Շահնազարյան, մենք եթերում ենք, կարող եք ողջունել մեր հեռուստադիտողներին։ Ողջունում եմ բոլորին, ովքեր որ այսօր մեզ դիտում են եւ այսօրվա մեր հարցազրույցը շնորհակալ եմ ձեզնից, որ այսօրվա մեր հարցազրույցը կազմակերպել եք հաշվի առնելով այն հանգամանքները, որ գործում են մեր կոմբինատում։ Շատ հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ այս հաղորդման գաղափարը ծնվեց պայմանավորված այն հանգամանքով, որ հունվարից սկսած լեռնահարստացուցիչ կոմբինատի փակ հանքախորշում աշխատող բանվորները գործադուլ են հայտարարել, ինչը որոշակի խնդիրներ է առաջացրել ընկերության վրա։ Մենք անդրադարձել էինք այս թեմային, սակայն ներկայացրել ենք միայն հորատող բանվորների տեսակետը եւ խնդիր առաջացավ, որ անհրաժեշտ է ներկայացնել նաեւ կոմբինատի ղեկավարության կարծիքը եւ այսօր կփորձենք իմանալ դա։ Բայց միշտ դրան անցնելը ես կուզենայի հետաքրքրել կոմբինատի գործունեությամբ։ Վերջին շրջանում կամ ընդհանրապես լեռնահանքային ոլորտում միշտ այդպես է եղել գների մետաղների գների տատանումների հետ կապված միշտ բարդ խնդիրների առաջ են կանգնում լեռնահանքային ձեռնարկությունները։ Այս առումով ինչ իրավիճակ է այս պահին ձեր մոտ եւ ինչ խնդիրներ կան։ Հասկանալի է, որ գների տատանումները համաշխարհային շուկայում, որոնք որ անխուսափելիորեն ազդում են մեր ձեռնարկության նաեւ ինչպես արտադրական գործունեության վրա, եւ գների տատանումները որևէ անգամ դրական չեն ազդում։ Ինչ խնդիրներ են առաջացնում։ Դրանք առաջացնում են մեր գնորդների մոտ խնդիրներ եւ միաժամանակ մեր մատակարարների մոտ անհանգստություններ, որոնք որ գների անկման պարագայում անհանգստանում են, թե արդյոք հնարավոր կլինի արդյոք իրենց կողմից կատարված մատակարարների վճարումները, իսկ բարձա գնորդների մոտ էլ նրա այն դեպքում, երբ որ գները աճում են, բարձա որ դարձնում են որոշակի ձեւով դժվարություններ են ստեղծում ձեռնարկության համար այդ գների բարձրացման հետ կատարվող վճարումներին։ Ամեն դեպքում դրանք դրական չեն ազդում, որովհետև խախտում են բնականon ընթացքը, սակայն մի կողմից էլ կա մի հետևյալ բանը, որ երբ որ գներն անկում են ապրում, ստիպված ենք լինում այս կամ այն պարագայում պարտքեր կուտակել, այսինքն դեբիտորներ, կրեդիտորներ կուտակել, որոնց որ հետագայում նաև վճարում ենք, երբ որ գները բարձրանում են։ Այդ իմաստով դրական է, սակայն ընդհանուր առմամբ տնտեսական գործունեության իմաստով դրանք բոլորը բացասական են, ինչ բոլորին հայտնի է։ Կայուն զարգացման հնարավորություն չի ստեղծում այդ տատանումները, վայրիվերումներ են առաջացնում։ Իհարկե, միաժամանակ այդ խնդիրները միաժամանակ ազդում են նաև այդ հեռանկարային զարգացման ծրագրերի վրա, որը որ թույլ չտալիս ապագան, այսպես ասած, որ լինի շուտապահ։ Խոսենք մի այլ խնդրի մասին, գոնե ես հաղորդումից առաջ փորձեցի վերհիշել, թե Հայաստանում քանի ձեռնարկություն կա լեռնահանքային ոլորտի, որոնք ստորգետնյա հանքախորշեր են շարագործում, 1-2 հազիվ կարողացա հիշել, դրանցից մեկը դուք եք։ Ինչ բարդություններ է առաջացնում դա, սկսած մասնագետների գտնելուց, նրանց մասնագիտացնելուց, վերջացրած, ասենք, արտադրվող արտադրանքի, այս դեպքում պղնձի խտանյութի ինքնարժեքի ավելացում եւ այլն։ Ընդհանրապես պարզ է, որ ստորգետնյա մշակմամբ հանքաքարի արտահանումը ինքը լուրջ գործոններ է ստեղծում, նաև լուրջ ներդրումներ է պահանջում, այդ թվում հետախուզման համար, այդ թվում բարձրակարգ մասնագետների ներգրավման առումով, այդ թվում նաև բանվորական անձնակազմի, որոնք որ պետք է նախապատրաստված լինեն այդ աշխատանքին։ Հետևաբար, այսինքն ստորգետնյա մշակումը ինքը շատ ավելի ծանր է, շատ ավելի ֆինանսական մեծ ներդրումներ է պահանջում եւ շատ նաեւ գործատերեր ցանկանում են, որ ի վերջո խնդիրը լուծվի հանքաքարի արտահանումը բաց եղանակով։ Սակայն դե ինչպես ասում են, մենք ունենք այն ինչ որ ունենք եւ մեր մոտ բացահանքը այլևս չի մշակվում եւ հետեւաբար մեր ձեռնարկության ապագան, այսպես ասած, կապված է ստորգետնյա հանքի մշակման հետ։ Ինչ խնդիրներ որ ծագում են
բացահանքի մշակման ժամանակ դրանք բոլորովին տարբեր են եւ անհամեմատ ավելի հեշտ լուծելի, քան ստորգետնյա մշակման։ Հետևաբար նաեւ այդ դժվարությունները իրանք ստիպում են, որ ձեռնարկությունը ինքը կարողանա այդ խնդիրներին հեռանկարային իմաստով զարգացման ծրագրերով մոտենալ։ Ինչ մեր մասնագետները այսպես բավականին լուրջ մասնագիտական այսօր ներուժ ունի ձեռնարկությունը, նույնիսկ այդ մասնագետներից շատերը այսօր հաշվի առնելով որոշ հանգամանքներ տեղափոխվել են այլ ստորգետնյա հանքերում աշխատելու, այլ նաև բացահանքերում, սակայն այս պահին դեռ մեր խնդիրները մենք կարողանում ենք լուծել, մենք ներգրավում ենք այդ ստորգետնյա հանքերում այլ մասնագետների, հիմնականում այն աշխատողներին, ովքեր որ այսպես ասած ունեն ցանկություն աշխատելու։ Եվ տարիների ընթացքում չասեմ, բայց ամիսների ընթացքում նրանց հասցնում են վերապատրաստել եւ նրանց աշխատանքը դառնում է նաև ձեռնարկության համար, թե իրենց համար անվտանգ, թե ձեռնարկության համար պիտանի։ Իսկ ձեռնարկությունը կարողացել է անհրաժեշտ պայմաններ ստեղծել ստորգետնյա հանքախորշերում, ասենք թթվածնային ապահովման եւ այլն անվտանգության պայմանների։ Այս առումով երկու բառով խնդրում եմ ներկայացրեք։ Ընդհանրապես ստորգետնյա հանքում աշխատանքները իրենք ենթադրում են բավականին աշխատանքային ծանր պայմաններ, որոնց մեջ գլխավորները, որպես այդպիսին, դրանք աշխատատեղերի կամ հանքախորշերի ապահովումն են, որտեղ որ ակնահանում են միջականորեն հանքաքարը, դրանց ապահովումը օդով, ջրով, լուսավորությամբ, տրանսպորտային կոմունիկացիաներով եւ անվտանգության համակարգերով, որոնք որ այս կամ այն պարագայում այդ տեղամասը պետք է ապահովված լինի խուսափելու համար հետագայում այս բավականին մեծ խնդիրներից, որոնք կարող են առաջանալ։ Հիմա մեր ձեռնարկությունը վերջի տարիներին, այդ վերջի 2 կամ 3 տարում բավականին լուրջ գործընթացների մեջ է այդ իմաստով, լրիվ փոխվել է օդի համակարգը մատակարարման։ Մենք աշխատում ենք ներկապահին ջրի եւ լուսավորության համակարգերի, նոր ջրի եւ նոր լուսավորության համակարգի ներդրման վրա ժամանակակից, որը որ կտա արտադրողականության բարձրացում միանշանակ, անվտանգության ապահովում եւ որը որ նաեւ հետագայում կավելացնի թե ընդհանուր արդյունքը ձեռնարկության արտադրանքի, որովհետեւ դրանք ուղղակի կապ ունեն ցանկացած ներդրում, կապ ունի ձեռնարկության արտադրական հզորությունների եւ արտադրանքի ավելացման հետ։ Եվ միաժամանակ դա կավելացնի այն մարդկանց աշխատավարձով, ովքեր որ անմիջականորեն դրա հետ առնչվում են։ Ներգրաված են այդ աշխատանքը։ Այո, անմիջականորեն։ Եվ հետեւաբար այդ ներդրումները իրանք ոչ միայն ունեն այդ աշխատանքները, որոնք որ կատարվում են, նրանք ունեն ոչ միայն նա ունի նաև երկրորդային ազդեցություն։ Դրանք անմիջականորեն ազդում են արտադրանքի եւ ծավալի վրա, եւ միաժամանակ դա ազդում է մարդկանց աշխատող մարդկանց աշխատավարձի վրա։ Այն է թե աշխատավարձները ավելանում են կատարվելով ավելի հեշտ աշխատանք։ Ինչևէ, այդ խնդիրների շուրջը մենք աշխատում ենք եւ փորձում ենք լուծել մի քանի ուղղություններով, ստրատեգիական ուղղություններով մի քանի, այն է թե արտադրական հզորությունների, այն է թե տրանսպորտային, այն է թե բնապահպանական, որոնք որ ի վերջո բերելու են ձեռնարկության կայուն զարգացմանը։ Իսկ հանքախորշերում վերջին անգամ երբ են, ասենք, փլուզումներ, նույն ես հասկանում որ 1-2 քար մշտապես կարող են։ Իսկ ասենք փլուզումներ, որոնք մարդկային խեղվելու եւ այլ եղել են նման դեպքեր, ասենք վերջին տարիներին։ Վերջին տարիներին մի դեպք է, ինչքան ես մտաբերում եմ, մի դեպք է նման եղել, բայց փլուզում չի եղել, էլի դժբախտ դեպք ենք ունեցել, դժբախտ չասեմ, ունեցել ենք նման դեպք, որ քարը ընկել է մարդու վրա եւ խնդիրներ են առաջացել, որը որ ձեռնարկությունը, այսպես ասած, ինքը անմիջականորեն տեր է դարձել իր մոտ աշխատող, ամեն ինչին։ Խոսենք նաև դուք ասացիք, որ աշխատանքներ իրականացում զարգացման նպատակով, դրանց հավանաբար բաղկացուցիչ եւ անհրաժեշտ մասներից մեկը նոր տեխնոլոգիաների, նոր սարքավորումների ձեռքբերումը, արտադրության մեջ ներդրումը։ Այդ առումով ինչ իրավիճակ է։ Դուք ասացիք, որ դրանք այդ ամենը նպաստում են նաև արտադրության
ծավալների մեծացմանը, եկամուտների ավելացմանը, նաև աշխատավարձերի ավելացմանը։ Միանշանակ դա այդպես է, պարոն Պապենյան, ցանկացած ներդրում, որը կատարվում է հեռանկարային իմաստով, զարգացման իմաստով եւ օրինակ մասնավորապես ասեմ, ցանկացած նոր սարքավորումների, ավելի արտադրողական սարքավորումների, աշխատատեղերի, օրինակ ասենք լուսավորության բարելավման, այդ միջոցներով մենք ստանում ենք ի վերջո արտադրական ծավալների ավելացում, արտադրող ապրանքի, այն է թե հանքաքարի արտահանման ավելացում, ինչը բերում է եւ որպես երկրորդային էֆեկտ դա աշխատողի աշխատավարձի բարձրացումն է։ Օրինակ մեր տրանսպորտ մենք սովորաբար աշխատում ենք հիմնականում մեր ուղղությունը հիմա ստրատեգիական զարգացման, դա հանքաքարի արտահանման մեջ հնարավորինս այսպես ասած բարձություն մտցնել, թե տեխնիկական առումով, այն է թե նրա աշխատանքների արտադրանքի ավելացումը ապահովելու իմաստով, միաժամանակ նաև մենք փորձում ենք բնապահպանական առումով, մենք փորձում ենք նաև տարածքի սոցիալական խնդիրների լուծման առումով, սակայն ձեռնարկությունը որպես այդպիսին իր հիմնական ուղղությունները տեսնում է կայուն զարգացման մեջ։ Եվ այդ կայուն զարգացման առումով շատ կարևոր է դառնում մեր ձեռնարկությունում հանքանյութի հանքաքարի արտոնահանումը եւ միաժամանակ դրա վերամշակման վրա նոր սարքավորումներ ձեռք բերումը, որոնք որ նաեւ նույնիսկ էներգետիկ առումով ավելի փոքր են, խնայողաբար են եւ հետեւաբար նաեւ վերում են այդ բնագավառում խնայողությունների եւ թույլ են տալիս ավելի մեծ ներդրումներ կատարել արտադրության մեջ։ Ես կուզենայի նշել, որ հիմնական ուղղություններից են, որ մեր ձեռնարկությունը ուզում է այսպես ասած հեռանկարում տեսնել, դա էներգետիկայի բնագավառի վերջնականապես իր խնայողությունները ապահովումը։ Միաժամանակ բնապահպանական առումով կատարվող մեր շուրջը կամ մեր արտադրական տարածքներում հնարավորինս բնապահպանական նորմերի պահպանումը։ Դա հաջորդ հարցն էր։ Այո, ինչքանով որ դա կհաջողվի, ես հասկանում եմ, որ դրանք էական կարևոր։ Մեզ թվում է, թե ասենք շատերին թվում է, թե ձեռնարկությունը, երբ որ բնապահպանական կամ էներգետիկայի բնագավառում, կամ չգիտեմ, սարքավորումների մեջ ներդրումներ է կատարում, դա չի ազդում աշխատողների աշխատավարձերի վրա։ Սակայն պետք է ասեմ, որ դա այդպես չի, դա ուղղակի ազդում է։ Ամեն ինչը փոխկապակցված է։ Միանշանակ, ամեն ինչը, այո, ամեն ինչ փոխկապակցված է եւ ուղիղ ազդում է այդ աշխատողների, մեր աշխատողների կոնկրետ աշխատավարձերի վրա բոլորի։ Եւ հետեւաբար նաեւ մեր ձեռնարկությունը այդ զարգացման իմաստով կատարող ներդրումները, որոնք որ քիչ չեն ներկա պահին եւ սպասում ենք, որ նաեւ ավելի կշատանան, դրանք այդ խնդիրների լուծումները կբերի մեր արտադրական կարողությունների ավելացման, ձեռնարկության ընդհանուր մթնոլորտի բարելավման եւ նաեւ միաժամանակ մարդիկ աշխատողները բոլորը արդեն տեսնում են, որ մեր ձեռնարկությունը իր արտադրական գործունեությունը չի պատրաստվում դադարեցնել ինչ որ մի ձևով, այլ ընդհակառակը մենք պատրաստվում ենք ավելացնել։ Պարոն Շանազարյան, խոսենք հունվարին սկսված հանքախորշի բանվորների, հանքափորների գործադուլից։ Որն է դրա պատճառը եւ ինչ պահանջներ են նրանք առաջադրել կամ ինչպես է սկսվել այդ նախորդ ամիսներին, նախորդ ժամանակաշրջանը որևէ դժգոհություն եղել է, որևէ հարցեր բարձրացրել, որ ասենք բանվորները գնացել են այդ ծայրահեղ քայլին։ Մեր աշխատողների կողմից ասենք նմանատիպ կտրուկ քայլ մենք չենք ունեցել բավական երկար տարիներ եւ որեցե ազդակ մենք հունվար ամսին էլ որպես այդպեսին չենք ունեցել կամ այդ ազդակները գուցե ճիշտ չի գնահատվել։ Հիմա երբ որ աշխատողները իրեն գործադուլ հայտարարել են, մեզ համար դա եղել է պարզապես անսպասելի, դա առաջինը, եւ որևիցե գրավոր, բանավոր տեղեկացվածություն այդպես էլ չենք ունեցել։
Հիմա աշխատողները իրենք բողոքը իրենց ներկայացրել են որպես աշխատավարձերի բարձրացում սկզբից։ Հետագայում դրանք նաև փոխարինվել են աշխատանքի պայմանների եւ այլ պահանջներով, եւ ոչ միայն աշխատավարձերի, եւ մենք փորձել ենք հասկանալ ի վերջո, թե ինչի մասին է խոսքը գնում։ Չէ՞ որ ի վերջո այդ բարձրացումն էլ ձեռնարկությունը ինքը պլանային զարգացման որոշակի ծրագրեր ունի, այդ թվում ֆինանսական եւ ցանկացած բարձրացում կամ ցանկացած իջեցում ինչ որ մի ձևով պետք է գոնե բացատրելի լինի, հասկանալի լինի եւ տեղավորվի այդ պլանների մեջ եւ հասկանալի լինի թե որտեղից ինչ ձևով պետք է վճարվի, եթե նույնիսկ բարձրացնում ենք այդ աշխատավարձերը։ Այն նման խնդիր, որպեսզի լուծվեր, մենք փորձեցինք իրենց հետ դաշտում հանդիպել, խոսել եւ որից կերպ համաձայնության գալ ինչ որ մի ձևով աշխատանքի ներկայանալու եւ որպես այդպեսին գնալ հասկանալ թե մեր խնդիրները ինչպես են լուծում այդ մարդկանց պահանջների արդյոք իրականանալի են թե ոչ։ Մեր բավականին ջանքեր են գործադրվել այդ առումով եւ ստացված այսպես տեղեկատվությունը մենք փորձել ենք մշակել եւ հասկացել ենք, որ խոսքը գնում է մոտավորապես մոտ ամսական մի 5-ից 10 միլիոն դրամի մասին, ինչքան հասկանում ենք։ Մենք փորձել ենք փորձել ենք ստեղծել իրենց հետ միասին, բանակցությունների արդյունքում հանձնաժողով իրենց ակտիվիստների ներգրավմամբ ստեղծել եք թե առաջարկել եք։ Առաջարկել ենք ստեղծել հանձնաժողով, որը որ այդ բոլոր խնդիրներ, այդ թվում աշխատանքի պայմանների բարելավման, այդ թվում կատարվող ոչ իրենց պայմանագրերով նախատեսված, իհարկե դա այդպես չի, բայց ենթադրաբար կատարող աշխատանքների վերաբերյալ դրանց հանելու կամ չգիտեմ այլ լուծումներ տալու, իրենց աշխատանքային նորմերը վերանայելու, եթե այդպեսին, որը հետագայում կտաներ աշխատանքի ոչ միայն ընդհանուր արտադրողականության բարձրացման, այսինքն հանքաքարի ուղղակի արտահանման բարձրացման, այլև հնարավորություն կտար իրենց աշխատավարձը բարձրացնել։ Պահանջները բավարարել։ Միանշանակ եւ որ իհարկե դա մի օրում չի կարող լինել, այդ մասին որոշվել էր, որ հանձնաժողով ստեղծվի եւ լուծի բոլոր առաջացող խնդիրները, ցանկացած խնդիր, որ կարող է առնչվել նրանց աշխատավարձի բարձրացմանը եւ աշխատանքային պայմանների բարելավմանը։ Նու մինչ այժմ այս պահը, մինչեւ այս մեր նկարահանման պահը, նմանատիպ խնդիրը իրանց կողմից մերժվել է եւ մինչև այս պահը գուցե կամ գուցե փորձել են իրենք են մտածել, որ հնարավոր է, որ ասենք այդ իրենց առաջադրած խնդիրները չլուծվեն, դրա համար չեն ներկայանում աշխատանքի։ Իրականում անկեղծ է եղել այդ զրույցը, ձեռնարկության ղեկավարությունը նորմալ մոտեցում է ցուցաբերել, սակայն մինչ այժմ մենք ունենք այն ինչ որ ունենք, ներկա պահին գործադրելու շարունակում ենք։ Իսկ ասենք կոմբինատի կողմից այդ միանգամից պահանջների կատարումը մերժելը, դա պարզապես այս պահին դրա անհնարինությունն է պատճառը, թե տնտեսագիտական այն մեխանիզմները, որով դուք աշխատում եք, պարզապես անհնար է դարձնում այդպես միանգամից առաջի պահանջի դեպքում առանց քննարկման, առանց մեխանիզմների մշակման աշխատավարձերի ուղղակի բարձրացումը։ Հավանաբար բոլորը ենթադրում են, որ այնտեղ ինչ որտեղ գումար դրած չի եւ այդ գումարը չեն կարող միանգամից վերունելու տալ ինչ որ մեկի ցանկացած պարագայում, այսինքն դրա համար ցանկացած երևույթ ունի իներցիա եւ իներցիան էլ որպես այդպեսին պետք է լինի տրամաբանության մեջ։ Հիմա մենք առաջարկել ենք այդ տրամաբանության մեջ լուծումներ, թե ինչքանով իրանց մոտ դա արձագանք կտա, բարձ կդառնա մոտ ապագայում, սակայն կարծում եմ, որ իրենց կողմից առաջադրված խնդիրները ուղղակի պահանջում են, որ մենք կարողանանք մտնել այն պլանային ցուցանիշների մեջ, որը որ մենք ունենք եւ փորձենք տեղավորել նրանց մեջ, որպեսզի մենք այդ ֆինանսական պլանները, ֆինանսական իրողությունները որ ունենք, դրանց մեջ այդ տեղավորվի այդ գումարի բարձրացումը։ Հետո այստեղ խնդիր է առաջանում նաեւ թե իսկ ինչու ոչ աշխատանքի աշխատավարձի բարձրացում, եթե պահանջում են, ապա վստահաբար
մենք ունենք այն մի բանակ, հզոր 450-ից ավել մարդ, որ աշխատում է անտրտունջ, ինչի նրանց աշխատավարձները, եթե հնարավոր է, այսպես ասած, այդ ֆինանսական խնդիրները լուծելու պարագայում, եւ միաժամանակ այդ արտադրանքի ավելացումը, հանկարծակի արտահանումը, նրա տոկոսի բարձրացումը կբերեր այդ ամեն ինչին։ Նրանց առաջարկվել է իմիջիայլոց այդ խնդիրը լուծել, այսինքն բոլորով միասին գնալ առաջ եւ բոլորի աշխատավարձերը որոշակի տոկոսով բարձրացնել գտնի դա 10, 20, 30 եւ այլն։ Ինչը որ այսպես տեսնում եք մերժվել է, այսինքն մենք փորձել ենք հասկանալ, թե ինչու միայն իրանցը եւ ինչու ոչ բոլորին, եւ երկրորդը, եթե իրանցը միայն, ապա որտեղից այդ միջոցները գտնել եւ այդ ճանապարհը մենք փորձել ենք իրանց հետ միանգամայն աշխատելով գտնել։ Հիմա թե այսինքն ընդդեմ դրված գումարներ չկան, որ մենք վերցնենք եւ աշխատել այդ գումարը, աշխատել եւ այդ գումարը վճարել։ Իսկ աշխատելը դա ինչպես հասկանում ենք պետք է լինի բոլորի կողմից։ Մենք պատրաստ ենք եղել ձեռնարկությունը քննարկել այդ խնդիրը եւ բոլորի աշխատավարձ բարձրացնել, եթե մենք ունենք օրինակ ամսական 200 տոննա մաքուր մետաղ պղինձ մեր խտանյութի մեջ։ Այսինքն պատրաստաձեռնարկության ղեկավարությունը դա անել, սակայն ինչպես հասկանում եմ, այդ առաջարկները, այդ թվում իրանց անհատական նորմաները վերանայվի ողջամտության սահմաններում, ոչ թե ավելացվի, այլ իրենց այն մարդիկ, ովքեր նրանց մեջ մարդիկ կան, որոնք որ նույն աշխատանքի համար մի մասը սուբյեկտիվ պատճառներով, մի մասը աշխատում է 2-ից 4 ժամ, մի մասը 4-ից 6 ժամ, նրանց աշխատանքը գործավարձային է։ Նույն ժամանակ մտնում են հանքախոր, մի մասը 2 ժամի աշխատում, մի մասը տարբեր պատճառներով, այսինքն մի մասը լավ է աշխատում, մի մասը վատ։ Ինչի հետևանքով մի մասը ստանում է ամսական մոտ 1 միլիոն դրամ, մի մասը ստանում է ամսական մոտավորապես 400,000 դրամ։ Ներողություն, դուք այդ 1 միլիոնը պատահական գումար եք ասում, թե հենց այդպիսի աշխատավարձ կա։ Այո, այդպես է, մոտավորապես 950,000 դրամ աշխատավարձ են ստանում։ Եղել են անկապորներ, օրինակ Ղափանից են եկել կամ այլ տեղերից մեր հանրապետության Գորիսից, որոնք որ աշխատել են նույն գործավարձով, նույն տարիֆներով եւ ստացել են 1.5 միլիոն դրամ մինչեւ։ Այսինքն այստեղ խնդիրը նա է, որ այդ մեր գործավարձի նորմատիվները թույլ են տալիս մարդը երբ որ աշխատում է իր 6 ժամը նորմալ աշխատանքի պարագայում ներկա պահին էլ ստանալ մոտավորապես մոտ 900,000 դրամ։ Հիմա թե ինչի է տենց, ինչի է մեկը քիչ ստանում, մեկը շատ ստանում, դա իհարկե սուբյեկտիվ է։ Այսինքն այստեղ նորմայի մեջ չի խնդիրը։ Այդ դեպքում պարոն Շանազարյան, ինչու բրիգադային մեթոդ չի մտցնում, որտեղ հիմա տեսեք, հավանաբար մեկ մարդ այնտեղ մենակ ոչինչ չի կարող անել, ասենք նրան պետք է իր գործընկերները, որպեսզի իրանք, ասենք արդյունավետությունը, աշխատանքի արդյունավետությունը բարձրանա, բոլորը կարողանան աշխատել։ Ինչու այդ դեպքում չի դրվում այդ մեթոդը, որպեսզի ոչ մեկը իրավունք չունենա 1 ժամ աշխատելով գնալ, իսկ նա ով ուզում է աշխատել եւ արտադրանք տալ բարձր աշխատավարձ տան, նա այլևս չի կարողանա այդ դեպքում։ Նու հասկանալի է, որ ասենք այստեղ իսկապես սուբյեկտիվ առնում, աշխատանքի ծանր պայմանները հաշվի առնելով մենք այդ մեթոդը մտցրել ենք, այսինքն հանուն իրենց։ Այո, այսինքն ուզացել ենք, որ իրենց համար, երբ որ աշխատանքի պայմանները ծանր են, մենք ուզացել ենք այդ մարդկանց գոնե իրենց, եթե դա բավարարում է իրենց աշխատանքը, ապա փորձել ենք իրենց ընդառաջել։ Սակայն ինչպես տեսնում ենք, որ ընդառաջում ենք, դա չի գնահատվել մի մասի կողմից։ Նաև ներկապային չնայած ոչ մի աշխատող ազատված չի, չնայած արդեն շուրջ հունվարի 15-ից գործադուլները շարունակվում են։ Մենք փորձել ենք ներգրավել այդ տեղերից աշխատողներ, հայտարարություն ենք տվել, ինչպես գիտեք, եւ այդ արդյունքում մենք ներկապային ունենք այդտեղ աշխատողներ, սակայն մենք նաև այս պահին էլ սպասում ենք մեր աշխատողներին, որ սպասում ենք, որ իրենք մեզ հետ միասին փորձեն բոլոր այս խնդիրները, որոնք որ ծագում են, լուծել։ Այսինքն այս պահին հանքաքար արդյունահանվում է այնուամենայնիվ։ Այո, այո։ Դուք նաև փորձ եք արել հնդիկ բանվորներ ներգրավել ձեր աշխատանքներում։ Այո, ճիշտ ենք տեղեկացված։ Մենք փորձ ենք արել ներգրավել, սակայն տեսանք, որ նրանց աշխատանքը իրենք քանի որ դա սպეციფიկ աշխատանք է, այդ մարդիկ իրենք պատրաստված չէին եւ հետեւաբար չէին կարող, ասենք, երկար ժամանակ
իրենց իսկ խնդրանքով մենք իրենց նրանք չկարողացան այդ խնդիրը որոշակի ձևով լուծել եւ մենք ներգրավել ենք այլ տեղերից հանքափորներ պատրաստված, որ ներկա պահին աշխատում են, շուրջ 25 մարդ։ 25 դրսից եկած։ Այո։ Այդ դեպքում, եթե ասենք վաղը որոշեն ձեր հանքափորները վերադառնալ աշխատանքի, արդյոք դուք ստիպված եք մի մասին ընդունել, քանի որ տեղ չկա կամ ում արդեն հրավիրել եք եւ այսօր աշխատում են, նրանց կրկին ետ ուղարկել իրենց տները։ Մենք չենք պատրաստվում ոչ մեկի հետ ուղարկել իրենց տները։ Մենք սպասում ենք մեր աշխատողներին, մենք գտնում ենք, որ իրանք եթե ուզում են գալ աշխատել, ապա աշխատանքի տեղով մենք դա կապահովենք։ Եթե ուզում են, դա շեշտում եմ։ Մենք քանի որ հետաքրքրված ենք գործադուլի զարգացմամբ, պարբերաբար տեղեկանում ենք, որ ահա վերջապես հանդիպում է եղել, կարծես թե համաձայնության են եկել, որ վաղը ամեն ինչ կավարտվի, վաղը կվերադառնան աշխատանքի, սակայն բանից պարզ է, որ գործադուլը շարունակում է։ Ընդհանուր եզրեր չի գտնվել, թե մեր առաջարկությունները, պարոն Բաբինյան, որի մասին մենք խոսեցինք, մարդկանց գուցե գնացել են, համաձայնվել են մեզ հետ միասին, գնացել են ըստ երևույթին դրանք թե կողմնակի մարդիկ են, որ թե չգիտեմ որտեղից մարդկանց փորձում են աշխատանք որպես թույլ չտան, չգիտեմ ինչ նպատակով, այսինքն մտածելով որ գուցե ձեռնարկությունը պետք է իր աշխատանքները դադարեցնի, ինչը կարծում եմ որ դա այդպես չի լինելու։ Այսինքն մենք մտածում ենք որ ձեռնարկությունը պետք է իր աշխատանքները շարունակի, քանի որ նա տարածաշրջանում ներկապային շուրջ 500 մարդ է աշխատում։ Ահա այդ կլինի ինչ աշխատել, դեպի ինչպես տեղի ունեցավ Ալավերդու գործարանի փակումից հետո։ Հիմա ամեն ինչ պետք է անել, որ ձեռնարկությունը աշխատի, եւ մենք դա փորձում ենք անել, եւ անկախ այն բանից հիմա թե ով է ուզում կողքից կլինի այդ մարդը, չգիտեմ, մարդը թե ուրիշ կերպ մտածող անձնավորություններ են, չեմ կարող ասել, իրենք եթե մեզ հետ համաձայն չեն, որ ձեռնարկությունը պետք է աշխատի, ուրեմն նա ով կգա աշխատելու, մենք պատրաստ ենք ընդունելու, այդ թվում մեր աշխատողները, ով որ չի գա, մենք ոչ չենք կարող զորով բերել եւ ասել աշխատեք, դա այդպես չի լինելու, ես համոզված եմ, որ ձեռնարկությունը աշխատելու է եւ ոչ միայն ես, եւ բոլոր նրանք, ովքեր որ այդտեղ ներկա պահին գործադուլավորներին չի միացել մեր ոչ մի աշխատող այլ տեղից։ Դա եւս ցուցանիշ է։ Միայնակ են։ Այո, դա եւս ցուցանիշ է, սակայն նրանք փորձում են օգտագործել իրենց այսպես վերադրյալ դիրքը եւ փորձում են դրանով ճնշում գործադրել գուցե ձեռնարկության ղեկավարության վրա եւ ընդհանուր առմամբ տարածաշրջանում այս խնդիրը բարձրացնել։ Մենք հասկանում ենք, որ բոլոր խնդիրները չէ որ կարգավորված են։ Մենք հասկանում ենք, որ բոլորը չէ որ լավ պայմաններում են ապրում, բայց մենք հասկանում ենք նաեւ, որ չի կարող լինել, որ ձեռնարկությունը դադարի իր աշխատանքը։ Դա այդպես չի կարող լինել, որովհետեւ դա դառը փորձ ունենք։ Եվ հետեւաբար ձեռնարկությունը պետք է աշխատի, եւ ես ուղղակի ներկայացնել կոչ եմ անում մեր աշխատողներին գնալ եւ աշխատել։ Իսկ այս ընթացքում անհատական, ասենք, մեսիջներ չեն ստացել, որ այս ինչ մարդ ուզում է աշխատել, բայց չեն թողնում այս խումբը կվերադառնալ աշխատանքի, եթե այդ իրար ընկերական այդ աջակցության խնդիրը չլիներ։ Նմանատիպ մեսիջներ ստացվել են, սակայն ինչպես ասում են ներկա պահին նրանք չեն ունեցել գուցե այնքան կամք այդ մարդիկ, որ կարողանան նայել իրենց տանը, իրենց փոքրիկներին, կամ երբ որ դպրոցի կողքով անցնում են այդ երեխանցը, երբ որ մանկապարտեզ են ուղարկում իրանց երեխան, այդ պահին մտածելու գուցե մթագնել, ես չեմ կարող ասել, բայց տվյալ պահին նման մեսիջներ եղել են, բայց այդպես էլ արդյունք չի եղել։ Պարոն Շանազարյան, թեպետ դուք դեռ հարցազրույցում ասացիք, այս իրավիճակում ավելի եկեք կոնկրետ ու հստակ ու ավելի կարճ ասենք, ինչ կլինի, եթե գործադուլը շարունակվի։ Դուք շարունակելու եք ներգրավել մարդկանց, այնուամենայնիվ աշխատացնել, թե սկսելու եք ազատել մարդկանց, ովքեր աշխատանքի չեն ունում, եւ այստեղ իրավական կողմը ինչպես է, գործադուլը արդյոք
սկսվել է պահպանելով բոլոր իրավական կողմերը եւ արդյոք դուք կոմբինատի ղեկավարությունը պահպանել է բոլոր այն իրավական նորմերը, որոնք սահմանված են գործադուլների դեպքում։ Մեր իրավաբանական ծառայության կարծիքով գործադուլը սկսվել է օրենքի կետերի առանց պահպանելու։ Եվ հետևաբար, սակայն դա մեզ ներկապահի հիմք չի տվել այդ մարդկանց ազատելու, մտածելով, որ ի վերջո դա սոցիալական խնդիր է տարածքի համար, տարածաշրջանի համար եւ այդ մարդկանց նաեւ ընտանիքների համար։ Ներկապահին ոչ մեկ ազատված չի եւ մենք չենք պատրաստում ներկապահին որևէ մեկին ազատել եւ մենք ուղղակի քանի որ այս խնդիրը օրենքով նույնիսկ եթե նույնիսկ օրենքով չի, ապա մենք գտնում ենք, որ գուցե թե մարդիկ մտածեն եւ վաղը վերադառնան աշխատանքի։ Այդ ձեռնարկության ղեկավարությունը նման դիրքորոշում ունի այս հարցի շուրջը։ Սակայն եթե մարդիկ ի վերջո չեն գա աշխատանքի, պարզա որ ի վերջո դրա վերջը աշխատանքից ազատելն է եւ հետեւաբար արդեն այլ օրենական կամ օրենսդրությամբ սահմանված կարգով նրանց հետ մեր աշխատանքները կազմակերպել։ Կոմբինատում մինչև հիմա չի եղել արհմիություն։ Կոմբինատը մասնակցում է Հայաստանի արհեստակցական միության ասոցիացիային եւ մենք որպես մասնակից լիերավ անդամ ենք եւ սակայն մենք նմանատիպ խնդիրներ վերջ տարիներին չենք ունեցել, որ նմանատիպ փորձի մասին ես կարող եմ նկարագրել, այսինքն նման խնդիրներ մենք չենք ունեցել։ Նման խնդիրներ են եղել, նկատի ունեմ, որ բայց մարդկանց բարձրաձայնված հարցերը այն ժամանակ լուծվել են որոշակի ձևերով, որոշակի փոխհամաձայնության դաշտում։ Հիմա թե ինչպես կստացվի, շատ բան իրանցից է կախված։ Ձեռնարկությունից կախված է իհարկե որոշ բաներ, բայց ձեռնարկությունը պետք է իր պլանային խնդիրները կարողանա լուծել, որ կարողանա լուծել նաև իր աշխատողների խնդիրները, ինչը որ պետք է հասկանալ լինի բոլորին։ Այսինքն կոմբինատի ղեկավարությունը չի հրաժարվում խնդրի բարձրաձայնելուց, դրա լուծման ուղիներ փնտրելուց։ Պարզապես ժամանակի մեջ եք տեսնում, դրանք լուծում են հնարավոր է ժամանակի մեջ։ Միանշանակ։ Այդ դեպքում, քանի որ հաղորդումը մոտենում է իր ավարտին, կցանկանայի, եթե դուք հնարավորություն եք դիմել ձեր գործադուլավոր բանվորներին եւ ձեր խոսքը ուղղված նրանց։ Ես միակ իմ խոսքը իրանց ուղղված դա նա է, որ վերադարձեք աշխատանքի։ Հարգելիներս, վերադարձեք աշխատանքի, որովհետև աշխատելով որ մարդը լուծում է միայն իր խնդիրները։ Հասկանում ենք, որ այդ խնդիրները բարձրաձայնելը եւս կարեւոր է։ Հասկանում ենք, որ առանց բարձրաձայնելու էլ չի լուծվում, բայց տվյալ պահին հաշվի առնելով այն իրավիճակը, որում գտնվում ենք մենք բոլորս, ես իրենց խորհուրդ եմ տալիս եւ կոչ եմ անում վերադառնալ աշխատանք։ Իսկ գործադուլի պատճառով կոմբինատի արտադրական ցուցանիշները անկում են ապրել, թե մի կերպ կարողանում եք պահպանել։ Մենք ներկապահին այդ խնդիրները ինչ-ինչ եղանակով լուծում ենք եւ վստահ ենք, որ լուծելու ենք ապագայում եւս։ Շնորհակալություն պարոն Շանազարյան, հեռուստատիտողներին հիշեցնեմ, որ եթերում բաց քննարկումներ եւ բաց քննարկման հյուրը այսօր Ախտալայի լեռնահարստացուցիչ կոմբինատի արտաքին կապերի գծով մասնագետ Գագիկ Շանազարյանն է։ Կհանդիպենք։